Sinirli havadan çıkan çubuğu yedirmeni, Aysol hafizyen çorun pirakini, Yembe lekeresin ki havadan çıkan çubuğu da, Dert onu yayt mes tona. O tavların tutsuz mes vemen, İdras geriz mani. O petre gelovi geriz mani arçev, Dervas mes kare. Այսպես է խոսում կանայք, որոնք գալիս էին եւ իրենց հետ բերելով անմշահոտ ու եւ յուր իրենց վերջին հարգանքը պատրաստելու սիրելի վարսապետին, որը մեկ օր առաջ կենդանի էր, իսկ այսօր անշունչ դիա, իսկ վաղը մյուս օրը պետք է իսպար անհետանալ նրանց տեսությունին։ Իրենց վերջին պարտքը պետք է կատարեին իրենց վարսապետի նկատմամբ։ Սակայն իրենք անզոր են, տկար, և դրա համար մտածում են, ով պետք է օգնի նրանց գցել գերեզմանի դրան մեծ քարը, որպեսզի կարողանան մտնել այնի մեջ, բայց այդ են զարման, բաց է դուռը, քարը մի կողմի վրա է, և իրենց ականջին է հնչում, զի խնդեքս կենդանին ընդբերյալս, չէ ազ, այն հարյալ, ինչու է կենդանին վերելելի մեջ որոնում, այստեղ չէ, հարություն է արել։ Չէ, որ երեք օր առաջ տեսել էին նրան խաչնուցին Գողոթայի ճանապարհին, խաչի ծանրության տակ արտասուք աչքներին տեսել էին անիրավության թափորը, վերջին անգամ տեսել էին վարդապետի բարի աչքերը ու լսել նրա խոսքերը. «Դստեր Երուսաղեմի, մի նայեքի վերային, այլացեքի վերան, որ թող ձերոս»։ Տեսել էին նրա մահը խաչի վրա, թաղումը այնի մեջ և հրեաների, որոնք քրքիջով իջնում էին Գոլգոթայից, որ ազատվել են Նազովեցուց։ Միամիտ պարզ կանայք չգիտեին, որ այդ օրը Աստծո կամքով հրաշք է կատարվում, և մարդկության առաջ բացվում են նոր ուղիներ դեպի փրկություն, բացվում են նրանց հոգու աչքերը, տեսնում և հասկանում, թե ճշմարտությունը չես կարող սպանել սթի և երկրի ճանապարհով։ Պարզում է Հիսուսի բերած և ներս շնչած գաղափարը հավատով փրկարար և մեծ զորության մասին։ Հրեական ոգու դասիարակված աշակերտները իրենց վարդապետի մահվան հուսախաբված զգացին իրենց, որ երազում էին Հիսուսի միջոցով Իսրայելի երկրային թագավորությունը ինձ։ Այդ հուսախաբության արգասիքն է Հիսուսի ձերբակալությունից հետո աշակերտներից հիվուսան լինելը, անհոբի հոտի նման, Պետրոսի ուրացությունը քահանայապետի մոտ և խմբի կազմակերպությունը, սակայն Հիսուսի հարության լուրը կերպանափոխ արեց նրանց, Հիսուսի Հիսուս կրկին կամրած է նրանց առաջ ավելի մեծ, նրա լսում է նրա վեհ խոսքերը, այսպես Հիսուսի հարության շնորհիվ հարություն է արվում նրանց մեռած հոգին, դառնում են արիասիր ու համարձակ, կրակով դեցու են ձեռքերում, հարոզում են համարձակ պարապարելով վահան, պատրաստ դիմդով իրենց դավանած և քարոզար ճշմարտության համար մարտիրոսական պատակ արվում։ Եվ այսպես Հիսուսի հարության նորով վերակենդանացած պատի կենդանացի իրենց ժամանակակից աշխարհը, բարոյապես մեռած աշխարհին կյանք տվին, բարոյական իրաններին զուրկ աշխարհին իրաններ պարգևեցին և կյանքը արժեք ստացավ մարդու համար։ Սիրելի քույր և եղբայրներ, ով պետք է նորոգի մեր աշխարհը, որը ոչ գիտության, ոչ արվեստի կարոտ ունի, այլ բարոյական գաղափարների։ Սուտը, անվստահությունը իշխում է ամեն տեղ, ով պետք է հաստատի մեր սրտում ճշմարտության և հանրային շահի գաղափարը, եթե ոչ մենք, մեր ամբողջ կյանքը անց ենք անցնում կրոնական կյանքը, ամեն տարի խոստովանում ենք տարի մի քանի անգամներ, սակայն ում է պետք այդ խոստովանությունը, քանի որ նա դարձել է լոկ անբովանդակ ծես արարողություն։ Ճշմարիտ խոստովանությունը այն է, որ մարդ ճանաչում է իր վատարակը, որոշում է այլևս չկրկնել և չի անում, բայց սրա համար պետք է, որ մենք հավատանք հարության Քրիստոսին։ Եվ կամ հաղորդում ենք տարին մի քանի անգամներ, արդյոք
ne karmakbiliz, işüme kisusi, nera maha presamba. Şadır kuruşum ile Anlustan'dan yekere son sesso bir kontu. Baytu ve kolamları kostumde ve vortalisi Anlustan sonra. Sub sigali araç. Te depi imiyat sabatali bilirli katma. Yemte yedekhaneli kristun yakan. Dasi yakusun parun katma. Boçu, Uruhide Medyese, Menhacuke, Babili Farsin Kasım Kanun işine, Hançışmak bütün var tanıtsına. Ait bolor ve katarum enkilere hamar, Hor çek havatun hoş İsusin, Yevoş tera harusyanı. Uruhide Mek, Aşkari teyiriz vahenum en, Biz yeknavur takavriz hoş, Uruhide tera çek desin. Ait bolor ve harusyan havatun baksa kayıtsan etibar edin. İnç ağaçları bankacılığı mahe, yete aynı öte halüçünü verilok çelidi. Yete Kristos çite halüçya, ıntunayla karolüçünün ne, ıntunayla yev habat kete, katmen korun tasliye çıkın Oğuz Arayları biraz namakiyiz. Sireliyim, yer faynede kuleyim. Stapetsek, zeyandar bölüçünüz. Soğuk kayıt artakin, sevakan asmas patlüçünün. Yev patlıçek bir oçu hoko, yev çiş patlıçyan. Եկեք ուրեմն բոլորս միասին Աստծո այս տան մեջ հավատենք Աստծուն որպեսի Բերչի հարության ավետաբեր հրեշտակները մեզ մոտ են գան, բացեն մեր հոգու աչքերը, նայելու Գողգոթայի վրա ծագած կենդանության արեգակին, որ նրա լույսի շողեր են դեն հայ մարդու մտքի և սրտի վրա և կենդանացեն, որ նա էլ հարությանի հետ հարություն արվի և փառք առաջի Ayşe ve Habitiyanız Habitiyanız. Bir tüm ve savaşta kadar barbaro paralı piyanız var. Yek namını da yetkeyi vası. Thank you.
Oh.